Pan Խաչատրյան, ժողովուրդ օրաթերթը հրապարակել էր Սյունիքում սպասվող վենդետայի մասին, տևական ժամանակ մենք նկատում ենք Գորիսի համայնքի ղեկավար Արուշ Արշանյանի թիմակիցների, բարեկամների և Վարդան Աբրամյանի մեջ ինչ-որ տարաձայնություններ կան, միջադեպ էր եղել քաշքշուկ, հետո փորձել էին Արուշանյանի հարազատները վրեժ խնդիր լինել, համապատասխան կրակոցներ էին արձակել, այսինքն պարբերաբար մեկը մյուսին սպանության փորձ, ինչ-որ հարցեր լուծելու գործընթացներ են տեղ ունենում, հիմա ներկայացնում Վարդան Աբրամյանը, որը իրավապահ ների կողմից ձերբակալվել էր եւ կալանավորվել էր, արդյունքում դատարանի որոշմամբ ազատ է արձակվել եւ իրավապահ համակարգը մտահոգություն ուներ, որ Սյունիքում սպասվում է վենդետան, այսինքն երկու կողմերը պարբերաբար կրակում են միմյանց վրա եւ հիմա այն հիմնական դերակատարներից մեկին դատարանի, այսպես ասած, որոշմամբ ազատ են արձակում, ինչը նոր վենդետայի սկիզբ է դառնալու Սյունիքում։ Դուք հանդիսանում եք Վարդան Աբրամյանի պաշտպանը, փորձենք հասկանալ ինչ է կատարվում, արդյոք իրավապահների այս մտահոգությունը տեղին է։ Ուրեմն մի փոքր կողմ ես հանդիսանում, քանի որ ես փաստաբան չեմ, հետևաբար չեմ կարող պաշտպան հանդիսանել, ես հանդիսանում Վարդան Աբրահամյանի ներկայացուցիչը, որովհետև այլ քրեական գործով վարույթն իրականացնող Մարմինը Վարդան Աբրահամյանին ներգրավել է որպես տուժող։ Իսկ ինչ վերաբերվում է երկու, այդպես ասած, շակերտավոր ուժերի բախումներին, ասեմ ձեզ, որ Վարդան Աբրահամյանը թե քրեական գործի շրջանակներում, թե առհասարակ որևէ առնչություն աղերս չունի Արուշ Արուշանյանի հարազատների նկատմամբ տեղի ունեցածի վերաբերյալ։ Սակայն ըստ իմ իմացած տեղեկությունների Վարդան Աբրահամյանի եղբայրը առնչություն ինչ-որ կամ եղբայրը կամ ընկերը առնչություն ունի այդ միջադեպին, սակայն Վարդան Աբրահամյանը որևէ կերպ որևէ առնչություն չունի այդ միջադեպի հետ, մեր համար էլ դա անհասկանալի, թե ինչի համար են Վարդան Աբրահամյանի նկատմամբ նման վարքագիծ դրսևորել, սակայն ձեզ ասեմ ավելին, որ դեռևս 2019 կամ 20 թվականին Վարդան Աբրահամյանի նկատմամբ հարուցված է այլ քրեական գործ, եւ խափանման միջոցը ընտրվել է ստորագրություն չհեռանալու մասին, որքանով հիշում եմ, կամ գրավ։ Այլ քրեական գործի շրջանակներում բնականաբար ինքը մեղադրյալ ներգրավել որպես, դրանից հետո արդեն նշված դեպքը տեղի ունենալուց հետո հարուցվել է այլ քրեական գործ, իսկ այդ հարուցված քրեական գործից հետո 2022 թվականի ուրեմն հունվարի 5-ի լույս գիշերը մոտ 01:00-ի սահմաններում Վարդան Աբրահամյանի մեքենայի ըստ քրեական գործով, հարուցած քրեական գործով տվյալների Վարդան Աբրահամյանի մեքենայի վրա կրակահերթը արձակվել Արթուր Ճաղարյանի կողմից, որը Արուշ Արուշանյանի մերձավոր ազգական է, բայց դեռ այդպես չեմ կարող ասել ինչ կապեր ունի։ Այդ հրապարակվեց, որ քրոջ որդու հորեղբայրն է, այսպես է գալիս ինչ-որ բարեկամական կապ։ Հնարավոր է։ Այնուհետև ինչու պետք է նա գնար ազգականը, մերձավոր ազգականը Վարդան Աբրամյանից վրեժ խնդիր լինել, ասում են, որ ամիսներ առաջ Վարդան Աբրամյանը հենց իր մտերիմների հետ ծեծի է ենթարկել հենց Արուշանյանի քոչվորդուն, դրա համար հորեղբայրը որոշեց գնալ վրեժ։ Չի համապատասխանում դա իրականությանը, քիչ առաջ ես ասացի, որ Վարդան Աբրամյանը նշված միջադեպ հետ բացարձակապես կապ չի ունեցել և չունի, թե ինչու են նրա մեքենայի վրա ըստ քրեական գործի նյութերով կրակել, կրակարդ հարցակել, դա արդեն հարցի մյուս կողմն է, այստեղ զավեշտալին այն է, որ ոչ թե Վարդան Աբրահամյանի մեքենայի վրա կրակահերթ արձակվել, այլ հենց փորձել են Վարդան Աբրահամյանի վրա կրակել, որը մոտավորապես, որքանով հիշում եմ, 1 կամ 1.5 ամիս առաջ Վարդան Աբրահամյանի մայրը վարույթն իրականացնող Մարմնին կամ ցուցում կամ հաղորդում է ներկայացրել իրականությունը, որը վերջինս էլ ինձ պատմել է ինչը տեղի ունեցել և ինքը ականատես է եղել այդ ամեն ինչին, այսինքն ու հետաքրքիրը, չնայած հետաքրքիր չէ, արդեն մեր համար պարզ է այն է, որ մինչ օրս Վարդան Աբրահամյանի մասով որպես տուժող
հա ճանաչվել է քրեական օրենսգրքի 185 հոդվացի հատկանիշներով, դիտավորության ուրիշի գույքը վնասելու մասով, բայց փորձպանություն, այո, ոչ սպան, եւ մինչ օրս նախաքննական մարմինը որևէ գործողություններ չի իրականացրել։ Իսկ եթե նույն խափանամիջոց, ասեմ ձեզ, ուրեմն խափանման միջոց վարույթն իրականացնող մարմինը ներկայացրել է դատարան, որպես կալանավորումը որպես խափանման միջոց, բայց Սյունիքի մարզի դատախազը քրեական դատավարության օրենսգրքի 283 հոդվացի 2-րդ մասի համաձայն հետ է պահանջել նշված քննիչի կողմից ուղարկված միջնորդությունը։ Ինչու՞ փորձել եք հասկանալ այս ամենի պատճառը։ Այսինքն մարզի դատախազները իրավապանները փրկում են Արոշ-Արոշանյանի համազատներին, կա այս ասած։ Սրան ես իրավական որևէ փաստ չունեմ, բայց կատարված գործողությունները տանում են դրան, այո։ Որովհետև եթե Վարդան Աբրահամյանի հետ կապված այդ ամբողջը լիներ, միաժամանակ ինչ որ բոլորս ականատես եղանք, Շինցու քրեական գործ հարուցեցին 332 հոդվածով, այսինքն սա նշանակում է, որ Վարդան Աբրահամյանը նախկինում, այսինքն դեռևս 2021 թվականի հոկտեմբեր-նոյեմբեր ամիսների նշված միջադեպի վերաբերյալ վկաների նկատմամբ անօրինական ազդեցություն է գործադրել, եւ դա հայտնի ա եղել իրենց այդ ժամանակի փր։ Այսինքն տեսեք ինչ ա կատարվում այդ հիմքով, բայց մենք քննիչին, մենք մեր մյուս գործընկերը, ով հանդիսանում է քրեական գործով Վարդան Աբրահամյանի պաշտպանը, միջնորդություն է ներկայացրել առերեսում տվյալ վկաների հետ առերեսում կազմակերպելու, քննիչը մերժել է միջնորդությունը, եւ միջնորդությունում հետաքրքիր այն է, որ քննիչը նշել է, որ հակասություն Վարդան Աբրահամյանի եւ վկաների միջև չկա, այսինքն ինչ ա դա նշանակում։ Այսինքն այն ինչը, որ Վարդան Աբրահամյանը հերքել է, որ ինքը նման վարկագից չի դրսևորել, բնականաբար եթե հակասություն չկա Վարդան Աբրահամյանի եւ վկաների մեջ, նշանակում է չի եղել նման դեպք, այսինքն այդ վկաների նկատմամբ անօրինական ազդեցություն չի գործադրել հետեւաբար Վարդան Աբրահամյանը, եւ դեռ այն հանգամանքներում չպարզված, որ արդյոք այս հեռախոսը համարը պատկանում է Վարդան Աբրահամյանին, թե ոչ, դա էլ չի պարզվել այդ մասով։ Հարուցվել է քրեական օրենսգրքի 333 հոդվացի, որքանով հիշում եմ, 2-րդ մասը, հատկանիշներով ուղարկվել է խափան մեղադրյալ, ներգրավվել է, դե մեղադրանքի ծավալի փոփոխություն է տեղի ունեցել, այնուհետև խափանման միջոց որպես կալանք միջնորդել է վարույթն իրականացնող մարմինը դատարան, ինչը դատարանը բավարարել է, սակայն արդեն իսկ միջնորդությունը, խափանման միջոցը երկարաձգելու վերաբերյալ քննիչի միջնորդությունը երկրորդ անգամ արդեն, որ պետք է միջնորդություն ներկայացնի, մեկ ամսով երկարաձգվի, դատարանը դա մերժել է, մանրամասներին ազատության մեջ է, բայց հետաքրքիրը այն է, որ մինչ օրս Վարդան Աբրահամյանին մեկ տարբեր մեքենաներ են հետևում, կարող եմ այդ մեքենաների մակնիչներն ու համարանիշները նրան հետապնդում են մինչ օրս։ Կասեք, ինչ մեքենաներ են հենց հանցագործության մասին հաղորդումը ստացան դուք մեր ուրեմն ձեզ ասեմ, ես ոչ թե Վարդան Աբրահամյանից եմ ես տեղեկացել, որովհետև վերջինիս հետ ես ճիշտ ասած հեռախոսը համար ինքը չունի, չեմ կարողանում կապ հաստատել, որպեսզի իրենց էլ ճշտեմ, բայց իմ իմացած տեղեկությունով ուրեմը 74DD001 և 78GG078։ Քանի որ ես Վարդան Աբրահամյանի հետ կապ չեմ կարողացել հաստատեմ, որպեսի վերջինս հաստատի կամ հերքի, հետևաբար չեմ ներկայացրել, կապ հաստատելուց հետո, եթե չհերքի, միանշանակ հաղորդում կներկայացնենք։ Այսինքն դուք մտավախություն ունեք, որ նրա նկատմամբ չի բացառվում, որ այն դա իրականացվի։ Միանշանակ, ոչ թե մտավախություն ունենք, վստահ ենք մենք։ Քանի որ բացի փորձսպանություն կատարելուց, բացի ըստ Վարդան Հարությունյանի մայրիկի, բացի այդ, նաև ուրեմն Վարդան Հարությունյանին կալանավորելուց շուրջ 4-5 օր առաջ Վարդան Աբրահամյանի ներկայությամբ գտնվել է Երևանում, ինչ որ տեսի կրուկ այդ տարածքում Արուշ Արուշանյանի հարազատը Հովիկ Ճաղարյան, որքանով հիշում եմ ազգանունը,
Իր մեքենայով դիտավորության Վարդան Աբրահամյանի վրա երթի ենթարկում, այնուհետև նախքան կալանավորելը, դա 2022 թվականի, ուրեմն հունվարի մոտավորապես 22-23 այդ ժամանակահատվածն է եղել, որովհետև հունվարի 27-ին կալանավորել են արդեն, 5 օրվա մոտավոր ինտերվալով. Այնուհետև ինչ որ սպիտակ նիվամագնիսի մեքենայով մյուս Արուշի հարազատը եւ մի քանի հոգի չեմ կարող հրապարակել, որովհետև երևի թե Վարդան Աբրահամյան մայրը արդեն նախաքննական մարմնին տեղեկացրել դրա վերաբերյալ, արևանգում են, տանում ծեծի ենթարկում, այնուհետև թող, այսինքն դա ինչ է նշանակում, այսինքն այստեղ խնդիրը հետեւյալն է. Վարդան Աբրահամյանը որևէ գործողություն նշված անձանց նկատմամբ երբևէ չի կատարել, բայց նշված անձին Վարդան Աբրահամյանի նկատմամբ փորձպանություն, մեքենայի գույքի վնասում, արևանգում, դիտավորությամբ մեքենայի վրա երթի ենթարկել ծեծ. Այսինքն այդ 5 հանգամանքները Վարդան Աբրահամյանի նկատմամբ կատարվելա, իրավապահները համապատասխան պատկան մարմինները, դատախազություն լինի քնչական մարմինը, մի խոսքով վարույթ իրականացնում, որ հայտնի է դա դրանց. Որևէ գործառույթ, որևէ քրեադատավարական գործողություններ չեն կատարում այս մասով մինչ օրս, բայց Վարդան Աբրահամյանինը գնացել է 2021 թիվ նոյեմբեր ամիսներին իբր, որը չի հիմնավորվել, այսինքն մի հատ անիմաստ մեղադրանք են առաջադրել, այնքան որ Վարդան Աբրահամյանին տանեն կալանքի, որը իրականացվել է. Պարոն Խաչատրյան, տպավորությունը պիսին է, որ իրավապահ մարմինների այն տեղեկությունները, որ ամեն դեպքում Սյունիքում վենդետա կրնի, այս դեպքում Աբրահամյանը գործողության չի դեմում, բայց իր դեմ է դարվում, ինչ որ միտեղ իրականության համապատասխանում է, միգուցե իրավապահների մտահոգությունը կարող է նրանում, եթե Վարդանը դուրս գա, հաստատ նրա նկատմամբ որևէ քայլ կիրականացնի, ինչի մասին է տեսեք, ահա, հիմա եթե այդ տրամաբանությամբ նայենք, ուրեմն 2022 թվականի հունվարի 22-ին, այսինքն նախքան հունվարի 22-ը, դեռ հունվարի 4-ը կա, 5. Այդ ժամանակ Վարդան Աբրահամյանի նկատմամբ այդ մահափորձը ըստ Վարդան Աբրահամյանի մայրիկի ասելու իրականացվել է, նաև մեքենայի վրա է կրակերտ իրականաց կիրառվը. Հիմա այդ պարագայում տեսեք ժամանակագրական հատվածն եմ ասում, այսինքն ունենք հունվարի 5 ֆիքսված, ունենք դեպք ֆիքսված, դեռ մահափորձը նախաքննական մարմինը որևէ գործողություն այդ մասով ինձ հայտնի տեղեկություններով չի կատարել, քանի որ բազմաց անգամ ես եմ զանգել վարույթն իրականացնող մարմինի հետ խոսել, այսօր, եկուց, ու ամսուկ կես. Ուրեմն հունվարի 5-ից մինչև Վարդան Աբրահամյանին կալանքի տանելը, այսինքն մինչև Վարդան Աբրահամյանին ծեծի ենթարկելը, պարզած, այսինքն մինչև հունվարի 22-ը, այդ ժամանակահատվածում, չէ՞ տեսեք, նրա գույքն է վնասել. Եթե նա գործողություն անելու լիներ, կաներ, եթե տենց դիտարկվում է իրավապահների կողմից կամ ինչ-որ, որ կարա ինքը սենց բան. Անցնենք մյուս փուլը, ուրեմն հունվարի 22-ին նշված հանգամանքները, որ ձեզ ասեցի, այսինքն ծեծի ենթարկել, ապօրինի արևանգել, վրա երթի ենթարկել դիտավորությամբ, այդ գործողություններից անցելա մինչև հունվարի 5 օր, 5 օրվա ընթացքում ինքը կաներ, չի արել, բացի դա, ուրեմն կալանքից արդեն մոտավորապես 2 շաբաթից ավել է ինքը, ինչ արդեն ազատության մեջ է, այդ 2 շաբաթ, 3 շաբաթվա ընթացքում ինքը կաներ, էլի չի արել, բայց ավելին եմ ասում, մյուս կողմը, այդ ժամանակահատվածում նրա նկատմամբ արեցին այն ինչը, որ հայտնեցի, բացի դա, այս ժամանակահատվածում հիմա արդեն, որ ասած, հետևում են իրենց Վարդան Աբրահամյանին, թե դրա հետևանքը ինչ կլինի, դա արդեն իրավապահներին։ Մենք գնալու ենք բացառապես օրենքով, սահմանված կարգով, մեր գործողությունները գնալու է դրան, միանշանակ, ի տարբերություն մյուս կողմի, ի տարբերություն վարույթն իրականացնողին, ի տարբերություն հսկող դատախազի և ի տարբերություն մարզի դատախազին, և իմ համար զավեշտալին այն է, որ մարզի դատախազը Հարությունյան, Էդգար Հարությունյան, որքանով հիշում եմ, որ մարզի դատախազը խափանման միջոցը որպես կալանք, հա, քննիչի միջնորդությունը դատարանին հետ ապահանջը։ Ու դուք չգիտեք պատճառը։ Ու պատճառը գիտենք, բայց կասկածներ կան, բայց տենց որ ինչ-որ բան ապացուցվի կամ, հա, համայնքի ղեկավարի բարեկամներին փրկել կամ
Դե բնականաբար այդպես է ստացվում։ Բնականաբար այդպես է ստացվում։ Այսինքն տեսեք, ունենք երկու քրեական գործեր։ Մի մասով Վարդան Աբրահամյանը մեղադրվում է ինչ որ շինծու մեղադրանքով կատարված հանցագործության մեջ, վկաների նկատմամբ անօրինական ազդեցություն գործադրելու, քնչական գործողությունները խոչընդոտելու, դեռ չել ապացուցվել եւ չել կարող ապացուցվի, որ Վարդան Աբրահամյանը խոչընդոտել է քնչական գործողությունները։ Այսինքն այլ ընթացք չի ստացել քնչական գործողությունների արդյունքում, այսինքն քնչական գործողությունների արդյունքում քրեական գործով դեպքի մասով բացահայտվել ամբողջությամբ։ Մի մասը հետախուզման մեջ են, մի մասը ներգրաված են որպես մեղադրյալներ, մի մասը կանանքի մեջ, այսինքն որևէ կերպ ինքը չէ, եթե ուզենար խոչընդոտել, հնարավոր չէ, քան որ նաև տեսանյութ էլ կա։ Իսկ Վարդան Աբրահամյանի մասով եւ ունենք Վարդան Աբրահամյան որպես տուժող։ Հիմա տեսեք, եթե դնում ենք երկուսը կշերքի մի նժարում, չի համապատասխանում, այսինքն վարույթն իրականացնողը, հենց որ համեմատական անցկացնենք, թեկուս սինխրոնանենք, չի հակասում նրա գործողությունները, այսինքն այն մյուս գործով որ Վարդան Աբրահամյանի նկատմամբ քրեական հետապնդումա կալանքի տանելու, կալանքի պահելու, չգիտեմ, ապօրինի գործողություն անելը, սա օգուտ մյուս կողմին է, իսկ Վարդան Աբրահամյանի մասին, ինչ որ իրենք օրենքով պարտավոր են բացահայտեն այդ հանցագործությունը ենթադրյալ, որևէ գործողություն չեն կատարել եւ չեն էլ կատարում եւ ես չեմ էլ սպասում որ կկատարեն։ Պարոն Խաչատրյան, հաստատություն ենք մի իրավիճակ Արուշ Արուշանյանի, Գորիս համայնքի ղեկավարի մտերիմների հետ միջապ դեպի, այսպես ասած, կիզակետում հայտնված անձը Կալանավայրից, Գորիսի քրեակատարական հիմնարկից նոր դուրս է եկել եւ անձի նկատմամբ հետապնդում է իրականացվում։ Այս մասով դուք որոշակի ճշգրտում անելուց հետո նոր իրավապահներին միանշանակ հաղորդում ենք ներկայացնելու, ուղղակի ես Վարդան Աբրահամյանի հետ շուրջ 2-3 օր չեմ կարողանում կապի դուրս գալ, կապի դուրս կգամ, երբ որ ինքը չի հերքին, որ հաղորդում կներկայացնեմ։ Որ վենդետա կլինի։ Վարդան Աբրահամյանի նկատմամբ, այո։ Այսինքն վենդետա, եթե արդեն իսկ ունենք այդ հետապնդում, չէ, արդեն իսկ կատարված ունենք Վարդան Աբրահամյանի նկատմամբ։ Այն ինչ որ կա, այսինքն քրեական գործը հարուցվել եւ դրա մասով Վարդան Աբրահամյանը ճանաչվել է դուժող, ունենք դա այդ փաստը։ Բացի դա ունենք նաև փաստ Վարդան Աբրահամյանին կալանքի տանելու, ազատություն զրկելու ժամանակ, զնում կատարելու ժամանակ հայտնաբերվել այդ ամբողջ կապտուկները նրա մարմնի տարբեր տեղերին, հատվածներում, տարբեր հատվածներում, ինչպես նաև դեմքի։ Ոստի չէ բացառում, որ կարա նույնը կրկնվի հիմա։ Ավելի վատ կրկնվի։ Միանշանակ ոչ թե չեմ բացառում, վստահ եմ։ Վստահ եմ, որ լինելու է դա։ Այսինքն այստեղ խնդիրը տեսեք որն է, իրավապահները, իրավապահ մարմինները գնում Վարդան Աբրահամյանին կալանքի տանելու տրամաբանությամբ, բայց այն պոտենցիալ հանցագործությունը, որ կատարվել է Վարդան Աբրահամյանի նկատմամբ, դրանց մասին որևէ ոչ մի բան։ Նրանք ազատության մեջ են եւ այսինքն այստեղ գնում է արդեն մարդկանց անպատժելիության հարցը, որը հովանավորում է ըստ իմ կատարած անալիզներով, հովանավորում են նույն դատախազությունը, նույն մարզային նկատի ունեմ, նույն քնչականը,